Քրիստոս ծնավ և հայտնեցավ, ձեզի մեզի մեծ ավետիս։ Բարի եկած եք բոլորդ ալ, այսօր գտոնենք Հիսուսի ծնունդը։ Եսայա գիրքին մեջ 9-րդ գլուխը 6-րդ համարը գսե. Վասնձի մեզի մանուկ ծնավ, մեզի որդիմը դրվեցավ, և իշխանությունը անոր ուսին վրա պիտի ըլլա, անոր անունը պիտի գոչվի սքանչելի խորհրդագից, հզոր Աստված, հայր հավիտենականության և խաղաղության իշխան։ Միասնաբար երկու երգ պիտի երգենք այսօր, առաջինը կգոչվի «Ձապ զարկ աշխարհ»։ Ձապ զարկ աշխարհ ծնծակ այսօր, ծնծակ և հավիտյան, Կամզի ծնավ արքայն հզոր, իշխան խաղաղության, իշխան խաղաղության, իշխան խաղաղության։ Ելով երկիր ահագուկա, ասկաց ուշ ծանգալին, տվեք արև ու լուսն գա, ողջույն Էմանուելին, ողջույն Էմանուելին, ողջույն, ողջույն Էմանուելին։ Քեզ ավետիս ասելու եկավ, հռչակետեր ըզնա, կնար շփոր, ով քորտն կա, կոչե միշտ ովսանա, կոչե միշտ ովսանա, կոչե միշտ ովսանա։ Եվ երկրորդ երգը, որ պիտի երգենք, հրեշտակ ավետիս կուտան։ Լսեցեք կերքեն հրեշտակ, նորածին արքային փառք, մեզ բերավ խաղաղություն, Աստծո հետ հաշտություն, ով ասկեր դուք ծնծակին, միացեք զվարթնոց խումբին, հռչակեցեք երկնվսեմ, ծնավ Քրիստոս ի Բեթլեհեմ, լսեցեք կերքեն հրեշտակ, նորածին արքային փառք։ Բաննձոր երկինք պաշտեր, որ հավիտենից սեր, ժամանակն երբ լրացավ, մի խոնար գույսե ծնավ, ծածկելով աստվածությունը, մեջ մարմնուն դգար մարդուն, հաջեցավ աշխարհ իջնել, Տերը մեր Էմանուել, լսեցեք կերքեն հրեշտակ, նորածին արքային փառք։ Փառք իշխան խաղաղության, փառք արև արդարության, լույս բերավ կյանք ամենուն, թևերուն վրա բժշկություն, նա թողուց փառք երկնայի, որ մարդիկ ալ չմեռնի, ծնավ որ
ջարամ ըլա Լսեցեք գերքեն հրեշտար Նորահատին արքա իմ Շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավետիս Եթե ծեր Աստվածաշունչը ծեր հետն է պիտի խնդրեմ որ փանակ Եբրայեցիս քիրքի երկրորդ գլուխը պիտի գարտամ 5-ն մինչև 9-րդ համարները Եբրայեցիս 2-5-րդ համարն սկսյալ Աստծո խոսքը այսպես կսե Վասնզի ոչ թե հրեշտակներուն հնազանդեցուց այն քալու աշխարհը որուն վրայով մենք կխոսենք Հաբա մեկ դեղը գվգայեց, մեկը դեղը վգայեց ու ասավ Մարդը ինչ է որ զանիգա գհիշես կամ մարդու որդին որ անոր այցելություն գնես Քիչ մվար ըրիր զանիգա հրեշտակներեն Փարքով ու բադվով բսագեցիր զանիգա եւ քու ցերքրուտ կորձունու վրա գեցուցիր զանիգա Ամեն բան անոր ոտքրուն դակ հնազանդեցուցիր Ոստի ամենքը անոր հնազանդեցուց Անոր չհնազանդող բան չի ցկեց Բայց հիմա ամենքը անոր հնազանդած չենք տեսներ Սակայն Հիսուսը փարքով ու բադվով բսակված կտեսնենք որ հրեշտակներեն քիչ մվար եղած էր մահվան չարչարանքին համար որբեսի Աստծո շնորհքով ամենուն համար մահ ճաշակե Աստված օրհնի իր խոսքին ընթերցումը Ասիգա քեզի համար չէ Գրնակ երևակայել որ մայր մայս խոսքերը խոսի իր զավակին ծնունդի ժամանակ Հայդակիրը մգա կամ հավաքույթ մգա եւ բզիկը գխորի որ ամեն դեր որ երթա նվերներ պիտի ստանա Բայց մայրը գսե ասիգա քեզի համար չէ Եվ այս խոսքը գարցեմ իբր հավատացյալներ մենգա պետք է լսենք Քանի որ ադեներգա մենգա գխորենք որ այս բոլորը մեզի համար է Բոլոր բաները մեր կյանքին շուրջը կդառնա Մեր հանգստության կամ մեր օրդություններուն համար է Բայց աշխարհը մեր շուրջը չի դառնա Գիտեք դարիներ առաջ գխորեն որ արևը աշխարհին շուրջը կդառնա Բայց վերջը հասկացան որ այդ չէ շիդագը Աշխարհը գետրոնը չէ Նույնիսկ մեր solar system-ը galaxy-ին մեջ գետրոնը չէ Աշխարհը մեր շուրջը չի դառնա Ավետարանին բարի լուրը վերջի վերջո մեր մասին չէ, բայց Աստծո մասին է։ Այո, գիտեմ, թե Հովանու 3:16 ինչ կսե։ Աստված սիրեց աշխարհը։ Գիտեմ Հռոմեացիս 5:8 ինչ կսե, բայց Աստված սիրեց մեզի։ Եվ որ դակավին մեղավոր ենք Հիսուսը մեռավ մեզի համար։ Այո, կհասկանամ, որ իր սերը զորավոր է եւ անձնական է եւ մնայուն է։ Հետաքրքրական է, որ երբ Սամոս 23-ին դարձնենք մեր ուշադրությունը, ամենանշանավոր եւ ամենակարճ հատվածներն մեկն է, երրորդ համարի մեջ կսե, որ մեզի գարաչնորդ է արդարության ճամփաներուն մեջ իր անվանը համար եւ Եփեսացիս առաջին գլուխը Պողոս Արաքյալը ամենագեղեցիկ համարներեն մասն է եւ կխոսի փրկության օրդություններուն մասին եւ երեք անգամ կշեշտե իր փառքին համար այս բոլորը գլա իր փառքին համար Ուրեմն Քրիստոս հոս չէ գլխավորապես որբեսի միայն մեր կյանքը օգնե կամ մեզի հանգիստնե կամ մեզի ուրախնե վերջի վերջո Հիսուսի մեծության մասին է այս բոլորը Երբ կգարտամ Եբրայեցիս քիրքը գտեսնենք որ սկիզբեն վերջ այս բոլորը Հիսուսի մասին է Գտեսնենք որ ինքը հրեշտակներն ավելի բարձր է գտեսնենք որ ինքը օրենքեն ինքը Մովսեսեն ինքը բոլոր պաշտամունքեն զոհություններեն ուխտերեն ինքը ավելի լավ է ինքը ավելի բավարար է Այո գփապակի որ ինքը մեզի փրկե մեր մեղքերեն բայց որչափ ավելի կփապախի որ իր անունը բարձր մնա ինքը փառավորվի ամեն բանի մեջ մենք ասիկա հասկանանք մեր ամենօրյա կյանքի մեջ
Gam terevs kepapakink for mer gyank harts chilla pait hankisela. Gam gchorink for mer korzi gyankin mech gam duna gam urvoralang mer ansagan takavorutunere geportsink metsineli of shatsinel. Pait petlemi ait tepke. Hisusi dzununte ait masinche. Im nabadagas ais karozov, ane vor meds batkere desning. Desting vor verchi vercho havideragan desanguma betki unanang Hisusi negatmam. Yev asigai vor mer sirde bidi zoratsene, asigai vor mer hokin hankasutun bidi pere. Betke inshu hartsuma hartseneng. Inshu yegav Hisus. Mezi oknelu, paits inshu kind of menk mechavoring, inshu vorbesi te mezi pergana den gank bidi unenang, paits inshu yovgaskusing, ye verche meds batkere gehaskenang. Vor Hisus yegav, mezi pergelu, mezme. Vorbesi vercho mer desangune irvran Allah. Vorbesi menk pergeving menk abrink iren hama, iren zaraelu ir takaborutiana mech. Ye praxis meg ghosi ir meduciana masim reshtakneren vorchap avri partser paits yegrort kulkhun mecha borgedesning Hisusi arachin kalusta ye chors kalbidi arning ais patkamin mech vorbesi umeru shatutuna tartsening marta getron pergutenen avli Hisusa getron ye arachin kala aise vor menk mezi esterdets shnorkov we are graciously created Այս համարներում մեջ գտեսնենք որ Սամոս 8-ը եւ ատկե ավելի ծննդոց 1 հոստեղը մեր ուշադրությունը հին գտակարեն գտանի եւ մեզի գցնե որ Հիսուս երկինքը ու երկիրը ստեղծեց այս իմաստությունը այս փարիսիրը մեզի զարմանքով գլեցնե երբ դուրս նայենք եւ տեսնենք ասխերը well հոստեղը շատ smog ունին ask change this բայց եթե լերան վերը իհերտանք կեմպինգի համար եւ մեր աչքերը վեր բարձրացնենք իրիգունը գեսկիշերին ասխերը պիտի տեսնենք անթիվ միլիոնավոր ավելի ասխեր եւ այս Եսայա 40 գսե որ Աստված անուն դված է բոլորին եւ իր զորությունով է որ բոլորը կմնան այնտեղ եթե միան ասխերուն մասին մտածենք Որչապ ավելի գրտանք զարմանա թե ինչու մենք ով ենք ինչու մեր մասին կմտածի ինչու մեզի կսիրե ինչու մեզի համար կհոգա մենք շնորհքով ստեղծված ենք ինքը իր խոսքով ստեղծեց բայց երբ մարդկությունը պիտի ստեղծեր ցերքով ыրա անցնաբես ինքը չանկտապեց իր սիրտը բացավ եւ մեզի իր պատկերով մեզի ստեղծեց Adesele vor amen ans աշխարհի 4 կողմը ըլա հայ կամ ոչ հայ ըլա հարուս կամ աղքատ ըլա դարիքոտ կամ նորածին ըլա թերևս այդ բզիկը չծնած իր մորը մարմինի մեջ դետեր կամ ըլա երասարդ որ զանազան միտքի կամ ֆիզիկական disability-ներ ունի ով որ ըլա ասուզո պատկերին մեջ շինված է Եվ ադիգա իրեն նպատակը գուտա որ իրեն պետք է նկարագրեցնենք պետք է իրեն պատկերը ցցնենք աշխարհին 4 կողմը The image of God is a noun but also a verb We are made in the image of God to image him ադիգա մեզի պետք է քաչլերեցնե ուրեմն քու արժեքդ չեքտնված քու կորձիտ մեջ կամ քու տրամատ կամ թե ուրիշների ինչ կսեն քու մասին Բայց թե Աստված ինչ արած է քու մեջ, եւ Աստված ինչ կսե քեզի համար։ Այս բոլորը իր շուրջը գտարնա։ Այս բոլորը իրեն համար, իր մեգուկա եւ իրեն համար է։ Սամոս 8-ը գսե որ ինքը մեզի թրած է քիչ մվար հրեշտակներեն, ադիգա մեր դերն է հոն պետք է ապրենք եւ հոն պետք է աշխատենք իր թակավորության մեջ, իր բարդեզին մեջ, որբեսի շատնանք եւ մեծնանք։ Ձնոց 1:28-ը գսե որ բդղափեր եղեք եւ թիվով շացեք եւ ադոր գված Մատթեոս 28-ը վերջավորության Հիսուսի վերջին խոսքերը գսե քացեք եւ աշակերտեցեք ուրեմն քովքոյ տնեն իր նպատակն է որ աշխարհը լեցնենք բդղափերը լանք որբեսի ալավելի անցիկ լան որ Քրիստոսի կհետևին մենք պետք է լեցնենք աշխարհը
հավատացյալներով ադի մեր փապակը, որբեսի ավելի անցիկ գրնան նկարագրել, գրնան ցույց տալ այդ պատկերը, Աստծո պատկերը իրանց կյանքի մեջ։ Հիմա նորեն գնանք 5-րդ համարը եւ գսե որ հոնենք եւ գսե որ ասիգա հրեշտակներում մասի չի խոսի ասիգա մեր մասին խոսի մեզի հոն թրած է որբեսի մենք ալ իշխենք բայց մենք ինչպես գնենք ասիգա շիտակը լավ չենք քանի որ թեև շնորհքով է սազված ենք ամփոփջին անհույս կերպով ինգած ենք եւ ասիգա երկրորդ քայլն է որ մենք պետք է առնենք որբեսի մեր ուշադրությունը դարձնենք մեզ մե ադոր տեղ Հիսուսի վրա Ձրոնցոց 1 ստեղծեց Ձրոնցոց 3 ամեն ինչ արդեն ապրվեցա Աթամ մեր գլուխներ մեր ներկայացուցիչներ եւ երբ ինքը ինգավ մենք ինգանք իրեն հետ եւ իր մեջ եւ քանի որ ինքը ռադիգա մեզի մեր դեղը մեր շուրջը գնանք եւ հստակորեն գրնանք ասել որ սղափամը գախոս այսպես սպեկչերը Հռովմայեցիս 5-ին վերջին մասը երբ կարդանք եւ գտեսնենք առաջին եւ երկրորդ աթամը գտեսնենք որ մեղքը եկած է եւ մահ եկած է եւ ավերում եկած է եւ այսպես բեկչեր ըլար եւ հստակ է մեզի մենք չենք կրնար որ շիդակ կերպով ապրիլ Սամոս 8-ին երբ գտարցնենք մեր ուշադրությունը գտեսնենք որ այս փոլորը մեր դագը թրած է մենք պետք է իշխենք մենք պետք է աշխատենք իրեն համար բայց շիդագը ով գիշխե գոր մենք չենք իշխեր գոր ով գիշխե մահ գիշխե գտեսնենք որ մահ կա մեր շուրջը մենք մահվնե չենք կնար բախվդին մենք չենք իշխեր մահ գիշխե երասարտներ նորածիներ դարեքոտներ փոդոս կմերնենք մեր մարմինները դգար են Տերևս ցունալ անցիկ գիտես այս վերջին դարին որ գործընծուցիր Տերևս այս օրերը դոխրության ժամանակ մնա քեզի համար այո գիհիշենք ծնունդը գիհիշենք որ Հիսուս եկավ բայց միևնույն ադեն ուրախություն բայց նաև միևնույն ադեն դոխրություն գա քու սրդիդ մեջ Տերևս սիրելիմը Տերևս հավատացյալ մներ որ մահացավ եւ գործընծուցիր բայց շիդագը չի գործընծուցինք չեն գործված եթե Քրիստոսի մեջ են գիտենք իրենք թե ուրեն գիտենք որ հիմա աբոհով են դերոջ ներկայության արչեւ մենք հոն չենք թեր օրը պիտի կա եւ ամեն ինչ պիտի շտկվի այդ վերջին օրը չի եկած թե մենք as Եփրայցիս երկրորդ գլուխը կամ Սամոս 8-ը իրական չէ թե մեր կյանքի մեջ հոն չենք թեր մահ գտեսնենք բայց շտակը ուրիշ մեկը գտեսնենք Որշապ ավելին այո առաջին աթամը բայց երկրորդ աթամն է եկած է գտեսնենք հոս այս համարներու մեջ Հիսուս գադարյալ անցն է Հիսուսն է որ շիդակ կերպով գիշխե բոլոր ստեղծագործության վրա 9-րդ համարը գսե որ գտեսնենք Հիսուս քան անգամ գշեշտի ադիգա առաջին անգամն է այս համարներու մեջ այս գլուխուն մեջ որ Հիսուսին անունը գտեսնենք Հիսուս Գավակվինք գիրագի որբեսի դեսնենք Հիսուս ասո խոսքը կփանանք որ դեսնենք Հիսուսը սա մարգարեությունները օրենքները սամոսները ամենը գխոսին իմ մասից ուրեմն գգարտանք կսերդենք որբեսի իրեն դեսնենք գիտեք թեք դեպերի ժամանակ ամեն մարդ իրենց դունը գզարթարե ներսը եւ դուրսը ձարեր եւ լույս եւ բզիկ մսուրի պատկերներ գտնենք բադին վրա ամեն ինչ կանաչ եւ գարմիր եւ այլն բայց Տերևս կրնանալ որ դունդ գզարթարես նոյեմբերին վերջավորության Տերևս հազի որ Thanksgiving-ը վերջանա բայց ադկե վերջ կսպասես նոր դարին եւ հայկական ծնունդը հունվար 5 6 7-ը այլևս ամենը ետ դուպի մեջ գտնես Բոլոր դունդ զարթարած ես բայց Դարվան ընթացքին Տերևս 11 ամիսը դուպի մեջն է քանի որ հարմար չէ որ ադիգա մնակու դունիտ մեջ չի իրարու հետ գապ չունի գրնալալ որ մենք Հիսուսը նույն աչքով գտեսնենք որ այո կարևոր է այս ամսվա համար բայց մնացած ժամանակը մեր կողմ գտնենք քանի որ հարմար չէ մեր ամենօրյա կյանքին
հետ։ Չլա թե ադիգա լա մեր կյանքի բամությունը։ Թող Աստված գոդրե մեր սիրտը, թող Աստված գոդրե այդ անդարբեր սիրտը, որ ունենք իրեն հանդեպ։ Մենք պետք է ոչ ապ ավելի խոսենք Հիսուսի մասին եւ սերդենք Հիսուսի մասին եւ ուրախ լանք Տերոջ մոտ եւ բաժնեկցենք այս բարի լուրը ուրիշներու հետ։ Քրիստոս ոչ ապ ավելի գետրոնը պետք է լա ոչ թե ծնունդի ժամանակ, բայց մեր դարվան ընթացքին։ Հիմա երրորդ քայլը գարնենք։ Մենք շնորհքով ստեղծվեցանք, բայց անհուս կերպով ինգածենք, բայց հիմա զորավոր կերպով գնորոգվենք եւ այս քայլերը գարնենք, որովհետեւ մեր ուշադրությունը մեր աչքին վրա չլա, այլևս ինքը եկած է եւ ամեն բան ինքը գնորոգ է։ Հիսուս է, որ գադարյալ կերպով կպատկերե դերոջ մեծությունը։ Գտեսնենք հայր Աստված։ Հիսուսը ասավ, եթե ինձ տեսնեք, հայր Աստվածը կտեսնեք։ Եթե ինձ մտի գնեք, իր խոսքերում մտի գնեք։ Ինքը Աստված է, Հիսուս դեր է, բայց ինքը երկինքը չի մնաց, այդ բաշտամունքը, երկինքի բաշտամունքը մեկում թրավ եւ ինքը եկավ աշխարհ մեզի համար։ Ինքը մարդկությունը իր վրան առավ։ Մարդ եղավ, դգար եղավ, ծարամը եղավ, Փիլիպպեցիս 2-րդ գլուխը գսե, եւ մինչեւ խաչը քնած մեզի համար։ Եբրայեցիս 2:14-17-ը գսե, որ մարդ եղավ մեզի պես եւ մեր դեղը գմերնի, որբեսի մեզի հաղթություն բերի։ Ինքը եկավ մերնելու։ Ոչ թե որբեսի մեր կյանքը ուրախն է, որբեսի մեր կյանքը հանգիստն է կամ միայն մեզի օրհն է, ինքը եկավ ճաշակելու մահը։ Ոչ թե ինչպես ճաշը գհամդեսես եւ բզիկ բադարը գարնես, ոչ երբ կսե որ ինքը մահը գճաշակե, այսինքն գհբադագի մահը իր վրան գարնե, ինքը ամփոփչովին գմերնի մեզի համար։ Ինքը խաչը քնած մեզի համար։ Ինքը մեր ցավերը իր ուսին վրա արավ, ինքը մեր մեղքերը իր վրան արավ, մեր դգարությունները իր վրան արավ, մեր բադիժը իր վրան արավ։ Եվ երբ ինքը խաչը քնած եւ մահացավ, մահը մեռավ, մահվան վրա հաղթություն արավ։ Գեիշեմ 4 տարի առաջ մեր առաջին դղան դպրոց կդանեի եւ ջամփան թերևս 10-15 վարգան է ջամփան հարցուցի իրեն թե ինչ է շնորհակալ Աստծո այս օրեր եւ հեսա բաժնեկցեց այս օրդությունները այս պատճառով շնորհակալ եմ եւ իրեն սի հարցուցի ինչու դու շնորհակալ ես եւ հեսա Հիսուս գոդրեց մահը Jesus broke death գիտեք շիդագեր Հիսուս ճաշակեց համդեսեց մահը մերավ մեզի համար եւ հաղթական բարձրացավ որբեսի մենք կրնանք զարայել իրեն մենք կրնանք իր աշխարհի մեջ իր թակավորության մեջ աշխատել եւ իր հետը ապրիլ հավիտենապես եւ ասիկա մեր վերջին քայլն է գտեսնենք հոս որբեսի գտեսնենք ասիկա հոս որբեսի մեր ուշադրությունը Հիսուսին վրա տնենք միան Հիսուս մահը իր վրան արավ, հարություն արավ, երկինք բարձրացավ, բայց հիմա Հիսուս ուր է։ Գտեսնենք Եբրայեցիս 1:3-4, որ ինքը հոր աշխոմը նստած է եւ բոլոր իշխանությունը իր դակն է։ Գսպասե այն օրվան, երբ ամեն բան իր ոտքին դակ պիտի գա։ Ինքը գիշխե ամեն թակավորության, ամեն անոնի, ամեն երկրի, ամեն բանի վրա գիշխե մեզի համար։ Եվ ինչու Հիսուս հոն աշխոմը նստած է, Սամոս 110-ը գսե, մինչև որ իր բոլոր թշնամիները իր ոտքին դակը գուքան։ Ուրեմն գրդան գսել վստահաբար, թե բամությունը գլոր չի դառնար։ Բամությունը անիմաստ բան չէ։ Բոլոր բամությունը հոսքեր թա։ Մեկ քիդին վրա։ Երբ Հիսուս պիտի իշխե եւ ինքը իր քայն վրա պիտի նստի հավիտենապես։ Գգարտանք այս մասին առաջին Գորթացիս 15-րդ գլխուն մեջ, որ ինքը վերջո պիտի իշխե հավիտենապես եւ վերջին թշնամին ալ պիտի ընկղմի եւ ադիգա մահն է ինքը հաղթական պիտի լա եւ ամեն բան պիտի փոխվի այն օրը մենք ալ գրնանք քաչադերվել այս լուրով 2020-ը վերջացավ այսիգա երկար ու դժվար տարի մներ
Եվ թերևս խորեցանք, որ մինչև դարին վերջնա ամեն ինչ պիտի շուտ գվի, նոր դարինը սկսավ եւ դակավին դժվար է դակավին նույն հարցերը հոսեն եւ թերևս Tun արդեն կմտածես թե այս տարիա 2021 նույնը դիտելա նույն հարցերը եւ քիչ մասանք հոգնած եւ զզված հոգյով կխոսից այս մասին բայց վստահ ենք այս համաներուն համեմատ որ օր շաբաթը շաբաթ դարի փոփոխություն մգա ասիկա նույն դարին պիտի չլա ինչպես անցյալը այս տարի այս օրեր Հիսուսի թակավորությունը ավելի կշատնա ավելի լայն գլա ավելի մեծ գլա Գիտենք որ ավելի իր թակավորությունը գզորանա եւ բոլոր իր իշխանությունը ավելի կբարձրանա ուրեմն այս բամությունը դեղ մգերթանոր իր մասին է թակավորին մասին է Հիսուս հաղթական է հիմա Հիսուսն է որ ամբողջովին գրնա լրացնել Սամոս 8-ի մարգարեությունը ինքն է ստեղծագործության գլուխը ինքն է որ գիշխե ամեն բանի վրա մենք չենք գնար իշխել մենք մեղավոր ենք Բայց ինքն է որ գիշխե ամեն բանի վրա այսօր ու միշտ Եվ օրը պիտի կա երբ բոլոր մեղքի ավերումը պիտի նորոգվի Ամեն սավ որ մեր վրան եկած է պիտի ամբողջովին պիտի փոխվի Եվ նոր երկինք ու նոր երկրի վրա մենք հավիտենապես ապրենք իրեն հետ Բայց որչափ ավելի է դա Քանի որ ոչ թե միայն Հիսուս է որ գիշխե բայց մենք իր հետն ենք Երբ Հիսուսի կհավատաս, Հիսուսի հետ մեկ կլաս, Հիսուսի հետ կգաբրիս Պողոս առաքյալ գսե, որ Հիսուսի հետ կամ Հիսուսի մեջ գաբրիս Ուրեմն երբ ինքը մահացավ, թուն իր մեջը մահացար Եվ ինքը բարձրացավ հարություն արավ և թունալ իր մեջ Եվ ինքը հիմա երկնքի մեջն է և մեր դեղն է Երբես ասից երկու գսե, որ մենք ացևով արդեն հոն ենք երկնքի մեջ իր հետը մեր դեղը հոն է Մեր ապահովությունը հոն է Եվ կգարտանք ուրիշ համաներուն մեջ Հռոմայացիս 5 օրինակ, որ մենք ալ պիտի իշխենք իրեն հետ։ Վերջի վերջո ասիկա այո մեր մասին է։ Հույս ունենք, որ այսօր թերևս դժվարության մեջ, թերևս մեղքի թեմ կպայքարես, թերևս դգար կսկաս, բայց օրը պիտի կա, երբ մենք իր թակավորությանը մեջ պիտի լանք, եւ մենք ժառանգորդ պիտի լանք իրեն հետ, եւ մենք պիտի ապրենք այս թակավորությանը մեջ։ Մենք պիտի աշխատենք իր բարձին մեջ, մենք պիտի իշխենք, ինչպես որ ինքը մեզ փապակած էր։ Ասիկա մեզի հույս կուտա։ Ասիկա մեզի մեծ պատկեր մգուտա։ Մանավանդ այս օրեր երբ կհիշենք իր առաջին քալուստը։ Վերջի վերջո այս բարելուրը կփոխի եւ գաստե ամեն ինչ։ Մի քանի օրինակ։ Ալլա թերևս քու առողջությունդ Թերևս կխորիս, որ եթե առողջությունը չունիս, բան չունիս։ Թերևս դգար կսկաս այսօր, թերևս ցավ ունիս, թերևս գրնագի հարց ունիս, թերևս անագնգալի էր կամ թերևս դարիներ է այս դգարությունը եւ ցավը եւ թերևս հիվանդությունը ունիս։ Պետք է հավատանք, թե թեև այսօր լուրջ դժվար եւ հոգնեցուցիչ օրեր են, բայց վստահ գրնանք ըլլալ, որ Օրը պիտի կա, եւ ամեն ինչ պիտի փոխվի։ Այս ցավը, այս հիվանդությունը, այս նյութերը, որ քու վրա են, օրը պիտի վերջանա։ Բոլոր դարաբանք եւ ցավ քրիստոնեային համար expiration date ունի, թվական ունի։ Եվ ասիկա մնան պիտի չլա։ Գամ թերևս քու կորզիտ նկատմամբ ասենք թուն զոհություններ գնես, թուն ծրագիրներ ունիս, թուն կփապակիս որբեսի թուն դերմը հասցիս քու կորզիտ մեջ։ Թերևս այս բաներուն յետևեն գերտաս, կաշխատիս եւ սխալներ գնես, կամ քու ընտանիքդ գլքես, կամ ինչ որ լա։ Գխորիս որ թուն քու անունդ պետք է բարձրացնես, թուն քու անձնական թակավորությունը պետք է շինես, բայց ադիգա շիլակ չէ։ Ինքը մեզի փրկած է որբեսի խանդավառ ըլանք բարի կորձի համար։ Ոչ թե բարի կորձով փրկված ենք, բայց բարի կորձի համար։ Երևակա է, թե ինչ կրնաս ընել դերոջը համար։ Եվ այս տեսանկյունը ունենաս։ Եվ այս ակնոցները ունենաս, եւ տեսնես այս աշխարհը այս կերպով։ Տեսնես, որ ինքը քեզի փրկած է, որ թուն զարայես իրեն իր թակավորությանը մեջ։ Գիտես, քանի ծնողքազուրկ բզիկներ կան աշխարհի 4 կողմը։ Գիտես քանի բիլիոնավոր անցիկ
աղքատության մեջ են։ Գիտես թե մեր հայերը Հայաստանի մեջ ինչ աղքատության, ինչ դժգարության մեջ են։ Եթե ցուն աղոթքով մտածես թե ինչ կրնաս ներդրոջը համար։ Քու վրա չի գտնաս, բայց ուրիշներու վրա եւ դերոջը վրա ցուն կրնաս ինչ բարի գործեր անել իր անվանը համար։ Կամ թերևս քու ամուսնությունդ Terevs կխորիս որ եթե ամուսնանաս այլևս մինակ պիտի չսկաս կամ կխորիս որ պետք է ամուսնան քանի որ մինակ կսկանք այո մեկ օմեն գսե որ լավ չէ որ աթամ մինակ է բայց ինքը միան իրեն բարիգամը չի տվավ իրեն հadoop օգնական մտվա օգնական մը քանի որ այն կորձը որ ասված աթամին տված է լուջ կորձ մներ եւ մինակը չեր գրնար անել ուրեմն ամուսնության նպատակը անչե որ մենք իրարու աչքերը նայենք հավիտարապես ոչ թե միան բարիգամը լանք եւ մեր ուզածը անենք բայց օգնուտ պետք է օգնենք զիրար քանի որ ասված հadoop կորձ մը տված է իր բարդեզին մեջ իր աշխարհի մեջ իր թակավորության մեջ եւ մենք իրապես պետք է ապրենք մեր օրերը իրեն զարայելու ուրիշներուն պետքերուն հասնելու ուրեմն գտեսնենք նորեն որ վերջի վերջո ասիգա մեր մասին չէ Փրկությունը այո ասված կսիրե շնորհքով գուքա բայց վերջի վերջո իրեն համար է իր անվանը իր փառքին համար եւ եթե գխորիս որ այս հadoop նույնին նկատմամբ Սուրբ ոգին քեզի գխոսի կամ քուսիդիտ գնեղե բիդի խնդրեմ բիդի քաչլրեմ որ խոստովանության ժամանակ մթողել ասիգա լուր վարգան մար եւ դերոջը արժեվ աղոթքով գեցիր եւ դες ինչ կուզե որ ցուն փոխես քու միտքովդ քու խորներովդ քու ամենօրյա կորձերովդ քու արածներովդ եւ դες թե քու կյանքդ ինչպես պիտի փոխվի երբ դեսնես ավետարանի միջոցով որ այս փոլորը քու մասի չէ բայց այս փոլորը դերոջը համար է իր փառքին համար ամեն աղոթենք Երկնավոր հայր Շնորհակալ ենք նորեն այս խոսքին համար շնորհակալ ենք որ կրնանք մեր ուշադրությունը ցնել քու առաջին քարոստիտ մասին եւ կրնանք հույսով ապրիլ որ ցուն նորեն պիտի քասի ամեն բան պիտի նորոգես օգնե մեզի որ անսնագետրոն կյանքեր չաբրինք բայց ուշադրությամբ հասկանանք ավետարանը ինչ է եւ ավետարանը ինչպես մեզի կփոխե ինչպես կփոխե մեզի քու բարի կորձերով որբեսի մենք խանդավար ըլանք բարի կորձերով օգնե որ այս աչքերով տեսնենք այս աշխարհը եւ մեր կյանքերը Հիսուսի անունով գաղութեմ ամեն
Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին հաղորդակցությունը ծեր բոլորին հետ լա հիմա ու հավիտյան։ Ամեն։